ԱՄՆ-ն ցանկանում է օգնել Չինաստանին, այլ ոչ թե վնասել։ Այս մասին Truth Social սոցցանցում գրառում է կատարել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Մի անհանգստացեք Չինաստանի համար, ամեն ինչ լավ կլինի։ Մեծարգո նախագահ Սի Ծինփինը պարզապես տհաճ պահ ունեցավ։ Նա չի ուզում հուսահատություն իր երկրի համար, և ես նույնպես։ ԱՄՆ-ն ցանկանում է օգնել Չինաստանին, այլ ոչ թե վնասել նրան, նշել է նախագահը։ Հիշեցնենք, որ Թրամփն ավելի վաղ հայտարարել էր, որ ԱՄՆ-ն լրացուցիչ 100%-անոց մաքսատուրքեր կսահմանի Չինաստանից ներկրվող ապրանքների համար։ Նրա խոսքով, Չինաստանը չափազանց ագրեսիվ դիրք է գրավել առևտրի ոլորտում, աշխարհին խիստ թշնամական նամակ ուղարկելով, որում հայտարարել է, որ 2025 թվականի նոյեմբերի 1-ից լայնածավալ արտահանման վերահսկողություն է սահմանելու իր արտադրած գրեթե բոլոր ապրանքների, ինչպես նաև իր կողմից արտադրվող որոշ ապրանքների վրա։